Մարտի 8-ը ինչ օր է։ Գիտեմ, աղջիկների տոնը։ Աղջիկների տունը։ Տոնը։ Կարո՞ս նկարագրես ինչ ձևի են աղջիկները լինում։ Չգիտեմ։ Լավ ձևի։ Սիրուն, թիթիզ, գեղեցիկ են։ Իրանք մեյքափ են անում, որ սիրուն անան։ Ինչով են տարբերվում իրանք տղաներից։ Չգիտեմ։ Տղաները ուժեղ են, իսկ աղջիկները սիրուն են։ Մեր եկեղեցու աղջիկներից ում ես սիրում։ Ոչ մեկին։ Մենակ ընկեր Հովսեփի։ Իսկ դու Աստվածաշնչից գիտես հերոսուհիների։ Եվա։ Եվան Ադամի ի՞նչն էր։ Կնիկ։ Մովսես։ Հա, Մարիամ։ Ինչ կմաղթես աղջիկներին։ Չգիտեմ։ Նախ ես շնորհավորում եմ աղջիկներին և բոլորին պատիկներ եմ անում։ Երջանկություն, որ ուրախ լինեն, երկար տարիներ, որ շորեր թափթփած չլինեն, լավ լինեն, մեծ զավակ, ծաղիկ, փող, սիրունություն ու լիքը համբերություն։ Միշտ իրար թիթիզ լինեն, ուրախ լինեն, ժպտասեր, որ Աստվածը իրանց օգնի։ Պատկերացնու՞մ ես կյանքը առանց աղջիկների։ Չէ, չեմ պատկերացնում։ Առանց աղջիկների շատ հավես կլինի։ Ես հեռու տեղ գնացել ենք ներքև, մամա ու աղջիկ դեռ տունն էին։ Պամադ ենք քսում։ Դու քանի հատ քուրիկ ունես։ 8։ 8 հատ քուրիկ ունես, ինչ Ա, չէ, 7։